Ողջույն, այսօր ես կխոսեմ ինկոգնիտո ռեժիմի մասին։ Ինկոգնիտո ռեժիմը վեբ բրաուզերի պարամետրերից է, որը թույլ չի տալիս պահպանել ձեր կողմից որոնվող կայքերի հետ կապված տեղեկությունը։ Այն սովորաբար օգտագործվում է անվտանգության նկատառումներով, երբ դուք օգտագործում եք ուրիշին պատկանող համակարգիչը, ինչպես նաև կիրառվում է ծրագրավորողների և այն անձանց կողմից, ովքեր ցանկանում են տեսնել, թե իրենց էջը կամ ստեղծած կայքը ինչպես է երևում մայլոց մոտ։ Ինկոգնիտո ռեժիմ մուտք գործելու համար բացում ենք վեբ բրաուզերը, այնուհետև սեղմում վերևի աջանկյունում գտնվող երեք կետիկների վրա և ընտրում New Incognito Window պատուհանը։ Մեկ այլ եղանակ կարող ենք պարզապես ընտրել Ctrl + Shift + N կառույցը և կբացի պատուհանը։ Բացվում է պատուհան, որտեղ ներկայացվում է տեղեկություն ինկոգնիտո ռեժիմի մասին։ Այստեղ, եթե մենք որոնենք կայքեր, ինչ-որ մի բան, ապա դիտումների պատմությունը ոչինչ չի երևա։ Բացի այդ, եթե դուք ցանկանում եք տեսնել, թե ինչպես է, ենթադրենք ձեր Facebook-յան խումբը, որին դուք միացած եք, երևում այլ անձանց մոտ, կարող ենք վարվել հետևյալ կերպ։ Մուտք են գործում բրաուզեր, այնուհետև մեր Facebook-յան խումբ և կոփի ենք անում Facebook-յան խմբի լինքը։ Եվ տեղադրում ենք ինկոգնիտոյում։ Ահա, ցույց է տալիս, թե այս խմբը ինչպես է երևում այն անձանց մոտ, ովքեր խմբի անդամ չեն դեռևս։ Ինկոգնիտո ռեժիմում դուրս գալուց հետո ամեն ինչ ջնջվում է, սակայն եթե դուք ինկոգնիտո ռեժիմում ինչ-որ մի ֆայլ եք ներբեռնել, ապա այն չի ջնջվում, այլ մնում է այստեղ։ Շնորհակալություն դիտման համար։